В общем, это հաջորդ սերիան է։ Այս մի սերիայում մենակ լավն պետք է զարթնի։ Լավն պետք է անեն զարթնի։ Ոյ вообще չքնի։ Ու պետությունը ամրացնի ու կառուցի։ Բարևներ ձեզ, ողջույններ ձեզ։ Ողջունում եմ հատկապես իմ շատ սիրելի ընդդիմադիր դաշտին, որ աչքը ելե Թուրքին ջիգերուն համար լացլող Արսինեին եւ Սերժ Թանկյանին եւ իրենց օփայց մենք ցանկացանք հանուն մարդու իրավունքների եւ ժողովրդավարության Հայաստանին մեջի փոփոխություններ դիսնել մենենը այդ սաղ հոյդայ ծաբիժնիկ մնացածները ձեր սաղի տիրոշ մեր արա վաղը բոլորդ ուսուսի տված բոլորս Ես մի 2.5 տարի է տենց ուսուսի տված կանգնած եմ Ուշի մուսերը շատացրենք Բարևներ ձեզ, ընկճվել չկա, ոչ մի բան չկա Ես էլ եմ այդ ռոլիկները լսել, տեսել, հատկապես են մի ռոլիկը Լուկաշենկո դյադյան մենք ուրիշ քանի տարի 2 տարվա չափ Երբ որ Նիկոլը այն սկզբում, երբ որ գնաց հապկի շրջանակներում էր, թե որ թե ԵԱՏՄ շրջանակներում հանդիպմաներ գնացել, հետո տենց իրա հմուտ, իրա իմիջով զբաղվող շատ սենց western style բան, սենց կյանքից հասկացող մեդիա գրագետ մարդիկ, տենց մի հատ իրա փրչոտ ռոժ էին նկարել, այդ նկարը դրել էին ու ասել էին պատասխան պահանջող հայացքով նա նայեց Լուկաշենկոին, ահանշյազ, Լուկաշենկոն էլ ասեց Նիկոլ, ես ուր ես թալել տղա ջան, ինչ ա եղել Հետո Նիկոլը որ հետ եկավ, ասից նրանք ուզում էին ծախել հողերը բան, կստացի, կոկոլ, երբ որ այդպես խոսում ես, դու վառում ես որ քո տերը Լևոնն է, որտեվ այդպես եզություններ մեկ ինքն է հաչացել ու այդպես եզ ձնով, որտեվ ճշմարտությունը չեք ասում, ստիպված այդ եզ ձները պետք է ընդունեք, anyway Լուկաշենկոյի հետևից դու ուզում էիր ասել տիպը բան էլի, տենց ուզեցել է Սերժ ուզեցել է համաձայնվի հողերը հանձնի բան, հետո Լուկաշենկոն էլ ասաց, չի եղել բան այս կողմեկում Դուս եկավ ու տենց մենք տեսանք, որ այնտեղ կար կոնկրետ Լուկաշենկոյի հղում, որ այո, մենք Պուտինի հետ միասին Սերժ Սարգսյանին առաջարկել էինք 5 շրջաններ, նա ասաց «Նյետ» Ահի, ոչ, no, nicht, լիժ լեզու գիտեք, ոչում գրեք, սաղ ոչերը, էտի մշեցիների մայրենի լեզուն է ոչ բառը, մենք կտենց մամա պապա ասելուց առաջ ոչ բառն ենք ասում, ոչում չկպավ, կոկոլ, okay? Ու մենք այսօր ականատես ենք լինում կամ ականջ ենք լինում այս հետաքրքիր մի հատ ռոլիկի, որը ես մեծ ուրախությամբ կդրամատրեմ մեր սփյուռքահայ բարեկամներու ուշադրությանը Հատկապես իմ հետևից եզավարի բամբասող որոշ տղամարդ սփյուռքահայեր, որոնք վառված են, երված են, սատկած են, ուշադիր լսեք հայվաններ, ուշադիր լսեք, այս զասլնի կազաչոկներ, որ ձեր լոսի գեղերից էշեշ դուս եք տալի, ուշադիր լսեք, ով որ իմ երկիրը ծախել է Թուրքին, իսկ դա ամերիկա-բրիտանական աննասուն հայվաններն են, նացիստական տրադիցիաների են լավագույն ադատներով հիմա մեր տարածաշրջանը
ներխուժած։ Իրանց սաղի էլ, իրանց կողմից վերբով կայղած ձերն էլ, մմզ, պպզ, իսկ հիմա լսում ենք բոլորով այս հետարքիր։ Мы хотим жить в мире и спокойствии, но наше желание только, к сожалению, недостаточно. Ну как-то вот я отдам всем районам, а они потом начнут воевать. А если не начнут? Как если не надо? А можно разве если останется 150 тысяч населения? Так вот я и говорю, что ну тогда хорошо, давайте, коль мы организация, защитим, сделаем так, чтобы не было войны после того, как это. Но это уже мы должны решить. Вплоть до того, что... Խնդրում մեկս խոսակցության տեքստը դրեք։ Ռուսերեն, հայերեն դրեք։ К примеру. Да, в Нагорный Ну Карабах а поставить почему на нет? границу. Мы же не воевать туда придем, а договоренности соблюсти. Понимаешь, вот тут твоя позиция слабовата, мне кажется. Может, да. Почему? Нет, ну, я не отдам 7 районов, потому что ты потом против меня начнешь воевать. А тут сразу, а если не начнем? Конечно. А что значит, если не начнем? А если начнем? Если там Так я же поставить говорю, миротворцев, да. гаранты вступают в дело. А почему просто так отдавать? Я не понимаю. Как просто так? Ну он заплатит. Заплатить? Он тебе предлагал 5 миллиардов на первом этапе, если ты уж... Пусть я ему даю 6 миллиардов. Пусть он откажется от этого. От чего? От 7 районов? Да ты что? Каир, Я отдаю 7 районов, не хочешь праздновать? Вот вы тут с россиянами умные, давайте 20 тысяч туда, чтобы стабилизировалась обстановка. И мы бы никуда не делись, и все бы вместе решали эту проблему. Но ты не хочешь ее решать. Это мое мнение, говорю тебе как друг. Послушай, пожалуйста. Я не могу этого делать. Почему? Потому что эти 7 районов было завоевано 5 тысячами ребят, которые там погибли. 5 тысяч человек там погибло. Ну и что? Ну и что? Ну если для тебя, ну и что для... Нет, так у нас не погибло 30 миллионов. Вы что? Мы что, сегодня с немцами воюем? Во-первых, у нас не меньше погибло, только 30 тысяч погибло за Беларусь. Вот в этой войне, потому что... Чем более? Okay. Մի պահ խոսում է երրորդ մարդ, բայց հիմնական մասը շատերս դրել ենք, լավ ենք արել, ես հատկապես ուզում եմ Արսինե Խանջյանը, որ շատ խաղաղասեր դիգին մնե եւ Հայաստան գուքար, որբեսի չար բռնաբեդ Սերժ Սարգսյանի ադեն Հայաստանի մեջ ցույցերու մասին ֆիլմ նկարեր Եվ ցավոք սիրտի ինքը շատ մեծ բացակայություն եւ իր բացակայության մեծ բացը հիմա ասանք տրոններու հարվածներեն վերջ առաջացած Արցախում չտեսանք բادرազմի ադեն, չտեսանք բادرազմեն վերջալ, գիտես ասանք քերիներ գա, ասանք ջամփեկու երկու կողմերը ինքած մարմիներ գա հայ զինվորներու, որ հիմա ռուս խաղաղաբահները մեզի գոքնեն, ոչ թե գոքնեն, մինագնին, յանի գահավաքեն եւ իրենք կբերեն եւ իրենք identify գնեն, կուլեզովդ խոսիմ ջանիկս Հասկացար աս մեծ ողբերգությունը, որ քո էշու գլուխ պրոտեժե, աս շիզոֆրենիկ աննասուն հիմարը, քո Նիկոլը, որ բերել է մեր գլխին, հետեղել է նրանից, որ դու այն մյուս Սերժ Թանգյան աննասունները, մարդը ձեր կառավարությունների, ձեր կանադաների, ձեր ամերիկաների, ձեր թքեմ է ձեր էսին, իսկականի ձեր կառավարություններին էլ հետը, եկել եք էլի մի դար հետո, որովհետև մի դար հետո վերջանում է Ղարսի եւ Մոսկվայի պայմանագրերը, իսկ դուք մեր Սևրից Սարքեցիք տուալետի թուղթ, որը մաքրեցիք ձեր առաջին չակրային, իսկ հետո լղոզեցիք հայ ազգի դեմքին 100 տարի, ու մենք ամեն օր 100 տարի ընկած ման էին գալիս, այս ցեղասպանության ճանաչում ինչ եղավ, որոդի ցեղասպանության միջազգային կոնվենցիա կա, որոդի ինչ որ երկրներ կան, ինչ որ գործիչներ կան, որ ուզում են ցեղասպանություն ճանաչեն, նենց են ուզում ճանաչեն, այս ճանաչումը չի ճանաչում այդ անասունությունը, չեն կարում ախպեր, մարդու իրավունք են ուզում ճանաչեն, չեն կարում, շատ են ուզում, չեն կարում, ոչմ քո impotent Ամերիկան, քո impotent Կանադան ու քո impotent Բրիտանիան, որտեղ մի հատ բանաձևը, that's impotency, okay? No potence, okay? No potence means there is no way for that formula to have a legal effect on the actual events in the region. Ջոգի Արսին է աննասուն։ Ու դու երբ որ վայրը հաչում ես հոյիդայի դեմ, երբ որ դու վայրը հաչում ես հայդատի դեմ,
Որտե վաբիժնիկ ես մնացել դպրոցից, ոնց որ կոկոլիրը շիզոֆրենիկ մորից քո տիրոջ մայրիկը։ Դու չգիտես ինչի ինքդ քեզ իրավունք ես վերապահում, որը հայկական հարցի լուծումը լինի պրո-թուրքական, պրո-կանադայի տիրոջ մեր բրիտանական թագու օրակարգորձը տրուբեկը վազան ու դուք էշան նավթ խմեք, մինչև Չինաստանի ողնաշարը ջարդեք հետո ապագայի տենց ալտերնատիվ էներգետիկ ռեսուրսների, հատկապես էլեկտրոնային մեքենաների ու իրանց այդեն շարժիչների շուկան ձեր տակ լինի, ոչ թե չինացիքի տակ, ոչ սա փողի բազարը։ Ու դու կուշկված ընկած քո աննասուն ուղեղով ուզում ես որոշես մեր փոխարեն, թե մենք ինչի հետևից պետք է գնանք ու մեր սուվերենությունը ինչպես պաշտպանենք։ Թե Սերժ Սարգսյանի եւ թե Ռոբերտ Քոչարյանի օրոք ակաժներիդ օղարես մի ռուսերեն ֆրազնեզնից սովորես զարուբի սիբել նանասուեղա վրա։ Որ Հայաստանի Հանրապետություն, Արցախի Հանրապետություն համակարգված աշխատել են դեպի երկու հայկական պետությունների սուվերենություն, որպես Ջենեբերը Քերդես, այդ որ շատ կփնդրես Ջենեբերը Քերդես, ընտիմությունը Ջենեբերը Քերդես ճունի էշուկլուխ։ Ջենեբերը Քերդեսը կուղեղը շատ մեծ է։ Հիմա այդ բան մեջ ես ասգներ չնշանակեր չգա։ Որ վերջը Ղարսի եւ Մոսկվայի պայմանագիրերու վերանայման ժամանակին ադեն մենք սուվերեն ենք էշու հայվան կլուխ։ Եվ մեր Ղարսը եւ Ադանան եւ իմ բաբերու մուշի եդարնեն հասկնաս։ Տուն եւ ատկուսեշ թանկյանը եւ ասցերս անասունը ինչ է ասաբուշին անունը։ Կոկոլետ եւ գեգելետ։ Ձեր խաղասիրական էշություններով, ձեր սորոսական ապուշ պրոժեներով իմ մեկ գդոր մնացած ժողովուրդին ուղեղը գուդեսկոր։ 3 միլիոն մարդիկ Հայաստանի մեջ, 150,000 Արցախի մեջ, որոնց մե 90,000-ը քո շիզոֆրենիկը Արցախ են անեց եւ պար մեջ ես ասած, օխմա ախմը չես կաշած ասքան օրեր։ Եվ 8 միլիոնալ, 9 միլիոնալ սպյուրկա հայություն։ Մենք մեր հայրենիքը գուզենք, Եվրիկս տուն եթե հոգնած սատգած ես ներսեդ Արարատը չես ուզեր միայն ամուսինիդ նգարած Արարատը գուզես, որ էշու հայվանություն է չեմ ամնած այդ ֆիլիմը։ Մենք իրական Արարատը գուզենք, Արցախն ալ հետը, հասկացար։ Ես չեմ ուզեր տունիմ երգիրս անանք մեկ խարնես, անանք մեկ սերցնես նախակահներու անուններ, որոնց անցած ջանաբարը հասկացար տուն եւ ամուսինդ գես վարգյան ողջեիք մնալ փորձեի գանցնել գամացար Հայաստանի երակույնը ոտքերուն քաշած կուլբային դեղ էշու գլուխ տրուդոն նայիմն է at էշու ավանագը եթե շուշին բիդի ազատագրերն է 94 թվականին ինչպես մեջ են բիդի ելներ բիդի հանցներ մը միայն թող լարայինալ մեջը տներ նոր հանցներ որ իր ուզած թուրքերուն հետը վայելեր կերևարությունը թուրքերու ձեռքին էշու հայվան Սերծուցիր շուշին ազատագրած ղեկավարներու անունները նորմալ բանակցելու շնորհք չունիս ընտիմատիվ կորձիջինգզինքը դրճագեցիր իրենց ձեռքեն Հայաստանի անձնակիր արիր աբուշ այդ անձնակիրը որ նկարված ես եւ Ռոբերտ Քոչարյանի ձեռքեն գարնեսկոր Տուն գիտես որ ատգի առաջվա ավանագը որին թորնիգաս գոգոլն է Լևոն Տեր-Պետրոսյանը որ իրեք գզրար որովհետեւ էշու գլուխ մնե Ասան գելե գորադեն ադեն քաղաքացիական բادرազմի Բաշարը բենզինը մեջը վերջացած լան է գելե շուբես ավանագիվես գզրա ինչեւ որ իդ նորեն քաղաքացիական բادرազմի ֆիտիլը բիդի այրե եղեր անի գսիրե գոր ֆուջիկաներ կերոսինի լամպեր բանտած բաներ ասիրուն գտած ֆիտիլներ ասիրուն վառել բանը տես մեզ սաղս կցիրա որ այն ամնասուն թուրքերում համարի ում հետ ինքս ձելկի մեջը ամնած մտել այդ սա իրանց երազանքների իրականանա քո սրտի Իսրայելինը լետարը Լևոն Տեր-Պետրոսյանը արգելել էր Սփյուռքին ունենալ Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն։ Այդ եզի հայվանությունները մեկը Նիկոլի թվին եմ լսել, Նիկոլի Աննասնագոմից, որը ցավոք սրտի վերահանգած բանում ազգային ժողովում։ Մենք համահայկական զարթոնքի ենք դուրս եկել։ Դու մեր չասեմ քնաբերես կամ ինչ դու թույն ես, դու կոնկրետ թույնը պետք է այազ գխմի ու մեռնի։ Քո թույնը, խուճուճաննասունի թույնը, սորոսական կանտորայի թույնը, տուն չես գիտեր ինչ բան է սորոսական կանտորան ջանիգս, ասան գազմագերբություն մը գա, վետոյ անունը։ Վետո գազմագերբությունը Հայաստանին մեջ նկարահանած է ֆիլմը գոչվի Գորբեդության զավթում։ Իմ բեդությունս քու էշու գլուխները զավթած են քու էշու գլուխ իդեոլոգիներով։
Հետո երթանք յետևնից բանան LGBT դառնան գաղանտների եկեղեցին դա նույն իրավունքները ունենան սահման բեջ չէ բանակ բեջ չէ ասկ բեջ չէ ընտանիք բեջ չէ ընտանիքին մեկ արուզավակ բեջ չէ ձնի արուզավակ ձնին է չպետք է բսագվի չպետք է որտեվ գիները կբռնանան իրենց դղամարդիկ այդ գիներուն կբռնանան ամեն խեղճ գուրա գաբրին գոր օխ աման ասանք տունա կանադայի մեջ դարդեն չես գնար գոր կնանալ լեշու կլուխ ինչ կնանալ կու կնանալ մեր դարդն է յանի մենք մեր հայրենիքը յետ գուզենք գտնես աս ֆիլմը գտիդես ասգծար որտեվ ադիգար տրոյագանցին կլուխն է ճանիգս ա տրոյագանցին որի ոտքերուն գճղակներուն դագին ասանք նալին կամ մնալ տունես օրի մերգիրս մդածը մայրս գլացն է արդվները գունի 2.5 տարի կուներնից պախծուցած ենք բայց մայրենիտ բիդլացնենք մա մայրենիտ At ամեն ախտոտ բաները որսած ես եւ ցկած ես որ թուրք ադրբեջանական դանտեմը զորանա 2.5 տարի անոր համար պատասխանատվություն չի պիտի առնես Գամ լուրջուրես ասանք բաները որ դու տերասան ես դու արվեստի աշխարհի մարդիկը այլ կերպ գտեսնեն գոր իրենք ցույց դեսնեն է պիտի ֆիլմ նկարահանեն բան կային Արցախ ֆիլմ նկարահաներ ինչպես թուրքական դրոնները հայ զինվորներուն Նավոչիկությամբ գիտես ասանք գեղեցիկ բառն է ռուսերեն նավոչիկությունը բանն է որքու էշուտ կլխուտ հովանուն elko բնագվող խուջուճը գենտանիմը գերտագը մտնի գեներալներու շտաբ պատերազմական գործողությունները կան խորոշող շտաբ գմտնագոր Եվ հոն իր ամուսինին հետ գխոսի գոր ոչ գեներալը սրդովեդը явրի գսանալ գսե գոր Լևոն Մնացականյանը դեսնասն է ներս չծքես Արշավիր Ղարամյանը դեսնասն է ներս ասաններ գջանչնաս է շուկլուխ կամ կանադա լման է շուկլուխեք Yani tu kal Amerikan Newsis Amerikan estonացիներն եք մենք ձեր դեսակը parallel universe Ռուսիայեն քիչմը վեր բաները կփնագին էստոնացիները ասանք բանկա էստոնսկա կոշկա էստոնսկի տորմուզ սովորի ռուսերեն սովորի вообще-то որտեվ ռուսերը գալու են այդտեղ բան վախտին այդպես ֆրանսիացիները բիստրո բառը սովորեցին a whole culture of bistro was opened all over the France and eventually in Canada also because you are all in colonial power of France Janikos okay հիմից բաղագծերի մեջ Բայց նավոչիկությունը դա այն է, որ այսքո հովանավորյալ աննասունի գլուխը ինֆորմացիա է տվել թուրքերին, որ իրանք ոչնչացնեն մեր գեներալների աչուձախ ձեռք հանդիսացող հիանալի գնդապետ փող գնդապետ սպաներին աննասունի գլուխ, որին բանակը ծխկվի թուրքական դրոնի տակ հայվանի շուն, որի արիեցիրները արտադրվում են քո երկրում, որը բաբշի ոչ մի գրողուսև ցավը չի սանկցավորել Մոտև դուք ՆԱՏՕ-ի անդամ եք, դուք պետք է սաղ զենքերը ծախեք, Թուրքիան չես ծախում է Սաուդական Արաբիային, Սաուդական Արաբիան էլ իր խոդերով տանում հասցնում է Թուրքիա։ Ու вообще տեխնոլոգիաների կոպիաները Իսրայելից անցել են Թուրքիա, վաղուց։ Այդպես կտերով կերցնում եք հայերին։ Կնայր ֆիլմը նկարահաներ, ասանք դրոնը գուկագոր, ասանք գզարն է, ասանք թախ կլագոր, 5 հայ երիտասարդ, ամեն դունեն, որ մայր ունին, հայր ունին, քեզ քեզի պես ասանք արվեստակետ չեն, Ցույց դեսած զադեն ինչեն ասել աման ասինչ աղվոր ցույց է գեսի մեկ հատ ֆիլմ նկարան ասանք բան իրենք ֆիլմ չնկարահանող մամաներ եւ բաբաներ են ֆիլմ նկարելու դեղը ճոջուխ ունեցած են այս ճոջուխը մեծ ցուցած են ճոջուխը մեծերը դղա մատկուչի սիրած դղա դեսագը ով երթա բادرազմ գրվե հայրենիքը պիտի պաշտպանի որտեւ Արցախը իրեն համար դերեցք չէ Արցախը իրեն համար հայրենի երգիր է հայրենիքը զարթնի լավ զարթնի գնացել անդե բայց լավ չգիտի որ կոնկրետ ինքը արդեն որ գնում են անդե կռվելու իրա թիկունքին մի հատ Arsenyan Nasum Khanjan collective Arsenyan Nasum Khanjan Mrs. Danakov այս խփածունի դա տիրոջ մայրի կարա Ոյցեր աննասում թավիշը թուրքերին տվյալներ ատվել մեր բանակի տղեկը սս փոզմիշ են եղել արա Ամեն հարվածը 5 տղա 7 տղա 7 ընտանիք արա 7 ընտանիք 7 տղամարդ որ պետք է մեծանան երեխեք ունենան կամ արդեն երեխա ունեն Դու նստել ես հիմա կոկոլ ես պաշտպանում օվկիանոսից են կողմ թքել եմ այդ սաղ օվկիանոս այսպես մի թքի վրա տարա սաղը սկեք իսկականից Էն է բաննա Տորոնտոյի Լարանա Լալա Մնացականյանը հանգարց հասկացա որ այդքան լավ այդեա չէր էլի այս աննասունի կողքը կանգնելը ոչ ռազմագիտություն եք հասկանում ոչ գեոպոլիտիկա ոչ հասկանում եք պահի լրջությունը արա երրորդ համաշխարհային է պատրաստվում Թուրքիան Լիբիայից մինչև Պակիստան Բանը արևելքից արևմուտք գիծը քաշած այդ մետաքսե ճանապարհի մամա պետք է լացածնի որ ձեր կանադայի տիրուի այդ աննասունը ոնց է այդ աննասուն Էլիզաբեթը որ շուները չի առաջորնա սատկել անդ սատկի ես իմանամ սա ընտանիքը սատկի դրանց
որ մետաքսե ճանապարհին իշխեն Չինաստանը գյորմամիշվի է, բայց Չինաստանը հողարսին է խանջան չի արա, ոչ է Սերժ Թանգյանը, ոչ է Կարտո Քիսոյը, ոչ թե բիսեդկա քշող լոսում վերընկած նպաստուտող աննասուն հայվան ժամանակին Հայաստանից գնացած եզի հայվանը, չակերտավոր տղամարդ։ Մենք մեր հայրենիքը ոչ մեկի տալու չունենք, եղավ աննասունի գլուխ, որ դուք մեզ բերեք են վիճակի հասցնեք, որ այսօր գյուղապետը գնա, Սյունիքից գյուղապետը խոսյա թուրքերի հետ, որ եկել են իրա գյուղին ասում են այս 800 կիլոմետրը մերն արա, 800 կիլոմետրը հայոց հողից արա, դու կոկոլ ես պաշտպանում, կամ հետո մեկ էլ փոխումը, ասում է ես Նիկոլին չեմ ուզում, բայց այդ ընտիմատիր կորձիչներում մեջ ինչ գիտնամ ինչ չեմ տեսնել, դու չտեսարա դու ով ես որ ասես ինչ ես տենում, Վազգեն Մանուկյանի համարը, գտի զանգի հետը խոսա, Դու մեծ արվեստի կորձիչ, Հայաստանի համար քեդես ինչեր երած, ինչ կգրողսև ջանդամ արած քո տիրոջ մայրիկը, զանգի խոսա իմաց ինչա կատարվում, արա պատերազմա գալի։ Պատերազմը գալիս է, մենք ընկել ենք օվկիանոսի վրից բան ենք խաղում, բասկետբոլ ենք խաղում, states and the գնդակա գալի, գնդակա գալի, democracy and human rights, ինչի դու ունես democracy and human rights, այ աննասուն։ Ուր դուս քեզ democracy and human rights։ Դուք մինչև հիմա բնիկ աբորիկ են հնդկացիների մաման եք են բանից անում ձեր Կանադայում, որ տարածքները ձեռներից առնեք։ Ով ես դու վապշերա։ Ես իմ Ղարսի Մոսկվայի պայմանագրերի տեր եմ, հարց ունես ախպեր, դրա համար ինձ անհրաժեշտ է Չինաստանի, Իրանի, Ռուսաստանի հետ полный համագործակցություն Թուրքի մաման են բանից։ Կանադային հետ է, եթե Թուրքին զենք է ծախում։ Որն է քո խնդրեմը դրա հետ կյանք։ Գնանք սատկեն, որ դու Կանադա ասես, այո Աս ամենը եսրի, աս 5000 հոգին զոհվեցան, 15000 հոգին հաշմանդամ եղան, աս քանի 100 հոգին կերեվարված եղան, եւ աս գյուղերը ամեն հանձնվեցան, որտեւ ես գահավադայի մարդու իրավունքներ եւ ժողովրդավարություն and bla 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 կոտիրոշ մայրիկը։ Ու այսօր ես ունենամ մի հատ իրավիճակ, երբ որ իմ հայ գյուղապետը, որտեւ այնքան կոկոլը չկա, կոկոլը եզի անասում, վրան 3 հատ այդալ պալիցեյսկի քաշելա, 3 հատ մլիցեք դուք որ այդպես կանգնում եք, չէ՞ պալոսկեքով, ոնց որ ադյալ լինեք, հորս արևեց, սա պալոսկեքով մաշնեկը, դուրուրու այդ սիգնալներով, 3 պալասա, այդպես ադյալներ, այսպես քաշելա Նիկոլ իր առանձնատան վրա քնածա ու խրցնում է դեղերի ազդեցության տակ Արսինե ջան, որովհետև he is a psychopath, he has to drink his tablets, հասկանում ես, ինքը հիվանդ է, դու էլ ես հիվանդ, բայց ինքը վապշե հիվանդ է, ինքը տենց հիվանդ սատկած, ալկաշ, լակած ընգած է, իրական ինքը չգիտեմ, որ գեղի հայվան չոլերն է ընգած, Այնտեղ գյուղապետը ադրբեջանցիների հետ կանգնել է, ադրբեջանցի զորքով եկել, ասում է 800 կիլոմետր ներս եմ գալի Հայաստան վերցնեմ, Եթե հետ չգնաք դրոններով խփելու եմ գյուղացիների հետ միասին վառեմ, Խաբար չես ջանիկս, դու մենակ Նիկոլից ես upgrade լնում, Նիկոլի իրավիճակին չի տիրապետում կյանք, իրան ճիշտ չեն զեկուցում, Գիտես խի չեն ճիշտ զեկուցում, որտև են ինչ ինքը մեղադրում է ուրիշին, ինքը արել է, այդ ուրիշը չի արել, ինքն է արել, ինքը ծախել է Արցախը, ինքը թուրքերի հետ 2.5 տարի է առանձին բանակցություններ է վարում, he has committed high treason, high freaking treason, դու ում ես պաշտպանում, Դու դաշնակցության հետ պրոբլեմ ունես դրանից հետո, Իշխան Սաղաթելյան հետ պրոբլեմ ունես, զանգի խոսա, Դու կաթողիկոսարանի հետ պրոբլեմ ունես, զանգի խոսա անասուն, Այդ նույն թուրքը մտել արդեն Լիբանան հյուսիսից են Լիբանանը, որ դու չես սիրում, են դպրոցը, որտեղ դու գնացել ես ու չես սիրում, Այդ թուրքը ուզում է այդ դպրոցն է ոչնչացնի, որտեղ դու անասուն ես, արա, Որտև քո Իսրայելյան հրեական ծագման տարբերակը կյանքում այդպես եզություն չի անի արա Իսրայելում ով է democracy human rights բան գալի թե սա կասես ամենը ժողովրդավարական երկիրն է մերձավոր արևելքի Անվտանգության հարցը եթե չես լուծել սահմանների հարցը չես լուծել Իմ սահմանների հարցը 2021-2023 թվականներին պետք է սաղ միջազգային հանրությունը նստի լուծի Ունեմ ես պետք է ինչ որ արժանապատվորեն գործողություններ արածել որ մինչև այդ ես կարողանամ
Նստել տեղ ապահովել իմ համար այդ բանակցությունների սեղանի շուրջ, որ վաղը մյուս օր գերտերությունները չնստեն այդ սեղանի մոտ ու ի փոխարեն որոշեն։ Որտեվ այսօր այդ վիճակն է, որտեվ քո աննասունը ծախել եմ երկիր, արա։ Փողը նստեն դե տրանսֆեր Կանադայել է եղել։ Ֆիլմ կնկարում, տեղոց ֆիլմ ես, նկարվի վերենգի տեղը, տարա։ Ու այսօր Չավուշօղլուն խոսում է, ասում է մենք կարանք գանք չեսնիով կիսվենք Հայաստանը, խի դու ով ես տարա։ Ու հայազգը քնածը, հայազգը մտածում է, Իշխան Սաղաթելյանին ընդունի թե չընդունի, Վազգեն Մանուկյանի Սիվիրին այն մի հատ չգիտեմ գյորվամիշված կերպարի կարծիքով այս ինչ կետում սենս պետք է գրած լինի։ Կամ են մեկը ես իմ ինչ ունի, օ դու կաննասուն չեք արա, երկիրը գնում է։ Այդ նույն Չավուշօղլուն այսօր ասում է Հունաստանի 159 հատ կղզի իմնա։ Հույն ասում է, դու աննասուն չես ասում է։ Զորքը հանշարել է, ռազմածովային նավատորմը հանշարել, նոտոին, մատոին սաղին ասում է, ես աննասուն է, այդի լրպի լակոտ է եսի։ Ինչ է անում Նիկոլը, իրեք պալոսկա մլիցեկից ադյալները քաշում է վրեն, տաբլետկեքը խմում է, որ ընգնի 5 միլիարդ կերացի դոզայի տակ, Ոչի բան չի պատասխանում, մեր երկիրը ոչինչ չի պատասխանում, Արմեն Սարգսյան նախագահ կոչեցյալը ոչինչ չի պատասխանում, Ածը չի գնում, կոկոլին չի հավաքում ադյալի տակից, ՀԿՑ-ն գործ չի հարուցում, Պաշտպանության նախարարությունում տղամարդիկ չկան, Երկիրը ծախվում է, իրանք սաղ իրանց դրել են էշի տեղ, ու մենք էշ չենք արա Այն օրը մեկը ինձ գրել էր, բայց այդ ընդդիմադիրները ինչ են այդ անունը դրել շարժում, հայրենիքի փրկության շարժում, բա ինչ դնեն, շարժում չդնեն, բլնգած ընգած եք, բոլորդ ոտքի պտի կանգնեք, ժողովուրդ Հայաստանը ծախում են, երբ որ Չավուշօղլունը տենց բան է ասում է գամ մտնեմ երկիրդ, աղբերականով կիսվենք, ասում է ես Հայաստանի տարածքը չեմ ուզում, ես ուզում եմ կիսվեմ, այտենց վինտով լուշկա ինքը մեկը բանի հետ է, Ասադի հետ է խաղացե 98 թվից խաղում է, Սիրիայի տարածքը նայել եք քարտեզի վրա վերջերս, թուրքական զորքերի ստորաբաժանումների, Լոզանի համաձայնագրով ինչ այդ կտցրած աննասունները համարում են, որ իրանցից անարդարորեն է վերցվել, իրենք նորից ուզում են դնեն իրենց մեծ նոր պանթուրանիստական էշշության քարտեզի մեջ, որտեղ այդ էշերին, ոնց ասեմ, այդ ՆԱՏՕ-ի անխոռում կապած այդ էշի վրա, պետք է նստի մի հատ էշ ամերիկյան նախագահ, Վիլենյու Կարալևի բան, Անգլիի բան ու հելնի գնա բանի, Նայեզդանի, Չինաստանին։ Չինացիքը խաբար չեն էլի յանում, թե ըստ Արսինե Խանջյանների մենտալիտետ ունեցող հայվանների, թե չինացիները բան են non-democratic, they don't have human rights, they're against freedoms. Freedoms are very important. Freedoms are the only thing that hold humanity together, բազած աննասունություններ։ Freedom-ը դա մի բան է աննասուն, որ ոչ մեկ իմ հավատքի վրա ոտնձգություն չի կատարում, ոչ մեկ իմ մշակութային ժառանգությունը իմ դադիվանքը չի վերցնում, մեջը մի հատ ուդի չի դնում ու չի ասում, ստեղած հայկական եկեղեցի չի եղել, սրանք հին ալբանացիներ են, ուդիներ են։ Ու քոնոմա եզի հայվան օվկիանոսից են կոմնգած, պտի ոչ թե տգլորանա ֆիլմերի մեջ, այսպես դոշերդ պտի պատրես, գնաս կանգնես պիտակ տան դեմը ու ասես չեմ բագելու, մինչև այդ ուդիներին ընդեից չհանես ջոգիր, որտեվ եվրեյկալներ կանեիր, ատենց բան։ Իրենց համար իրանց հողի յուրաքանչյուր միլիմետր, որ այդքան է իրանցի չի, բայց ոբշեմ, յուրաքանչյուր միլիմետրի համար, իրանք մարդը մի դոշ Ամազոնքի պես կկտրեն կտան, սպիտակ տան նաումնը, բայց հողը չեն տա, ջոգիր, այդ է քոն մնացածի տարբերությունը։ Ու ձերդ սենց է պետք խոսալ, որտեղ դուք աննասուն եք արա։ Դուք ինչի եք ուրիշի հողը տալիս։ Այդ քոնը չի, չէ, դու չես համարում, չէ, Հայաստանը քո հայրենիքը, Արցախը քո հայրենիքը չես ճանաչում, չէ։ Դու կարաս գրես գիշերվա միլիոնին, այն որ հայազգը քնած չի։ Դու տենց արտնացել ես քո կոֆեն քո կանադաներում, խմել ես, հիշել ես քո մանկության դարիները, որ շատ դժբախտորեն անցան ջեմարանի մեջ Պեյրութ Սիմոն Վրացյանի անվան դպրոցը, օղ սիրդիդ գսգիձը ասքան դարիներ, եւ սկսավ արվեստակեդը խոսելու քո մեջ, եւ դու կրեցիր տախ, bad opposition, bad, very bad opposition։ Նիկոլը մի հմայք չի, բայց opposition is really, really bad։ Դու սկսում ես opposition կլնգել։ Այդ սախո կլնգած opposition-ը աննասուն։ Գնացել էր կռվելու։ Այդ քո չսիրած ՀԿ, հայրենիք, հոյդա, սախ։ Քո կպն չի կռվել։
Քո պրոտեժեները վախկոտ աննասուններ են, նարկաման լկտի կենթանիներ, որոնք հողերը ծախել էին արդեն։ Դրա համար իրանք հավայտեղը չեն գնալու կռվեն, ջոգիր դու մեզ պաշտպանում։ Ու մենք քեզ երկիր տալու չունենք, ու մենք պետք է այդ անձնագիրը քեզնից վերցնենք։ Մենք մեր հողին տեր ենք ջանիկս, ու մենք Ռուսաստանի եւ Իրանի ու Չինաստանի հետ ենք աշխատելու ու տիրություն անենք։ Քո ամերիկան կճանաչի իմ ցեղասպանությունը, ոչ թե բանաձևով, այլ գործադիրի օրենքով, որից կբխեն կոնկրետ իրավական հետևանքներ, որոնց հիման վրա դու Թուրքիայի ակաժները կարաս քաշես։ Ասես չլնեմ չիմանամ հայերի հողերին կպել ես աննասուն։ Սևրի քարտեզն էլ կդնես դեմները, եթե կա էլի տենց մեջդ ինչ-որ միտքյա հայ։ Կասես ես տարածքն էլ տվեք, հետո մենք կխոսանք քո հետ about multiculturalism and human rights and democracy. I promise you I will give it the best of the American smiles available on my face, անասուն։ Մենք հիմա вообще ամեն ինչի ժամանակը չունենք։ Մենք պրադվինուտի մասան է սրանց հետևից գնացող են, հայկական են Հայաստանի ներսի մտավորականները ռտարով, ինչ կոլոթովը չգիտեմ ում ինչա սպառնում, ինչ որ հայկոն ինչ որ բան է փնթփնթում, արի հողատուներ։ Մի հատ էլ բեմից քշ, մի հատ փշտ ստուց, արա։ Սաղըտ միաբանված հայրենիքի փրկության շարժում։ Ու գրոհում եք այդ աննասունին, արա, էտով է մտել առանձնատանը պաղկվել է, կապիտուլյանտ հայվանը, որը հայ գերիներին ուզում է վերադարձնի, Սիրիացի վարձկանների դիմաց, ոչ թե ադրբեջանցի գերիների, Սիրիացի վարձկանների, որ չապացուցվի, որ թուրքերը ընդեղ վարձկաններ են պահում։ Դրա համար բերել են այդ աննասուններին, ինչի համար էին բերել, որ պալյուբոմ ունդ է թուրքական ներկայություն լինի, այս բազարը նոր է սկսում, ու ռուս-թուրքական լինելու է, not only ռուս-թուրքական, մի ամբողջ կոալիցիա լինելու Թուրքիայի դեմ, ու եթե Լևան Քոռանասունը հոգնել է, չի կարա այդ կռիվը կռվի, ես յան հիշացնեմ, դու երբևէ կռիվ կռվել չես իմաց, այդ քո պապու արյան մեջ է, դու հայ չես, դու չգիտեմ ինչ ես, դու մունդրի կաննասուն ես, էշի ծնունդ ես, ինչ ես չգիտեմ։ Ինչ է սա անգել, բանը, թե տղայք հողմի տվեք, հետո տղայք կանգնում ասում են տղայում չեմ տալիս, ասում ես դե ուրեմն տղեկին եկեք ոչնչացնենք, ու ինքսից կռիսական են մատենադարանի պատվալի կռիսի բանը, վենիմսից դուզ գաս այդպես կրծես տեից, տեղի ոչնչացնես Թուրքի հետ համագործակցես Իսրայելի հետ էսյանի տակից ու քեզ թվա գենիալնի իգրոգ բան սենց էլի, ու տենց հազար ձև շոշափուկները սենց ութոտնուկներով, սրա հետ գործարքի մեջ մտնես, նրա հետ գործարքի մեջ մտնես, իսկ մենք ուսես բեսպրինցիպնի, բեսխրբետնես, այս ամբողնաշար աննասունների հետ, այտենց միացես ցանց էլի ստեղծես, ոնց որ դրանք են կարում, այդ բանը, պանթուրքիստասիոնիստական աննասունությունները, սաղ տակից է, ախպեր ջան, մենք տակիցի վախ չունենք, ու դու չես ուտելու մեր հերոսների գլուխները, ու դու չես ջնջելու մեր հերոսապատումները, մեր պատմության դասագրքերից, դու մնալու ես հայոց պատմության էջերում, կս ամենամունդր, ամենամնասուն դավաճանարը, это ежу понятно, ջոգում ես, ու քո այդ մութ ու ցուրտ, այդ քո եսի միջ աննասունությունները, որով դու սպառնում ես սեսյանեյան, տենում ես, իմ վրա չի ազդենց ուժեղացրել է, ինձ ուժեղացրել է, ինչ ասում ես հայազգը սառը ջրով մնա, հարշ չկա կյանքս առանց գազ, առանց ջուր, առանց հարշ չկա, չենք մեռնելու, արա, դու սատկի, հողնը չենք տալու, ու մենք տեր ենք մեր հողերին, ու մենք թուրքերի դեմ կմտնենք կոալիցիայի մեջ, աշկտի կհանենք էր մի մնացած, պետք կլնի ակաժները տը կդմբրացնենք, բան չլսես, հլը սրանց նայի, պարտվողական պատերազմի ծրագիրը սենց գծած 5 միլիարդի դիմաց չգիտեմ ինչ, հիմա ձերները լվում ես այդ լնգուլավազ լակոտից, հա, սաղըտ մի պաշկի մեջ, մի ուպակովքի մեջ, մի վագոնի մեջ, ձեր սիրած նեմեցների ասած, թուրքերի ասած, որ մի վագոնի մեջ էին սաղին լցնում, մտածում ես, ասում ես նստենք գեոքաղաքական վերլուծությամբ, ցույց տանք Իրանում ինչա կատարվում, Թուրքիան ինչպես թուրք-իրանական հարաբերություններ, թուրք-սաուդական հարաբերություններ, Քաթարի դերը թուրք-իրանական, թուրք-սաուդական հարաբերություններում բան ես կոմենկով, ու դու որոշ չես կարում, արա, այդ աննասունը իշխանության է, տղայքի գլուխը կերած, հողերը ծախած,
Ամենաապորինի բաներ 2.5 տարվա մեջ արած, որ երբևէ չի եղել, հայոց պատմության ողջ ընթացքում չի եղել լիդեր, որը այս աստիճան հակաօրինական առավոտի ծիրիկուն ինքը ինչ արել է եղել է ապորինի, ամեն ինչը։ Այս անասունը ինքը դեռ շնչում է իմ երկրում, ինքը դեռ ինչ-որ բան է ներկայացնում, իր ազգային ժողով ինչ-որ հավաքվում է, ընդ արդեն չուց լինե բաներ են ինչ-որ տես լծվել, բանը ռուս-թուրքական զագավր են տենում, ես իմ ինչ անասունություն են տենում, վաբշե չեն հասկանում, ոչ ռազմագիտությունը, ոչ ռուս-թուրքական բանը պատերազմների պատմությունը, ոչ հասկանում են, որ նականու այդ Ղարսի ու Մոսկվայի պայմանագրերն են եւ այլն, սաղ բիսեդկա քշող։ Ու փաստացի Մուրադովնա այնտեղ սաղ հարցերը լուծում, ջեռուցում, գազ, լուիս, բան ընդեմ, դեղորեք, մեղորեք, բայց պալյուբոմում մեղավոր են արցախցին է մեղավոր, որ ռուս խաղապահ եկել մտել է այնտեղ։ Իսկ ես խոսակցության մեջ դուք Սերժ Սարգսյանի ամբողջ իշխանության ընթացքում կիմանայիք, եթե ուզենայիք, որ ինքը միշտ դեմ է եղել, որ ռուս խաղապահը մտնի Արցախ։ Ինքը ասել է մենք կարող ենք սուվերեն կերպով տերուտ իրական լինել մեր սահմաններին, այնքանով որքանով այդ աննասունի հայվանները ճանաչում են Արցախի հանրապետության սուվերենությունը։ Դու էլ Ռուսաստան աղբեր, ուզում ես արի ռազմաբազա դիր իրար հետ նորմալ աշխատենք, որն է քո պրոբլեմը։ Այդտեղ է պետք եղել միավորվել, գաղափարի շուրջ, ոչ թե կանգնել ես մարդը սենց այն, մարդը նենց այդ սրատեի թաղ եմ, ու սենց գլենդելուն կարտոլա, որ այս շեշ դուս է տալի, արա դոշերներդ գրկեք վերենգեք ձեր գեղեր արա։ Արցախցուն դուք տնավեր սարկեցիք, դուք իրան տնից եք զրկել, իրա հողից եք զրկել։ Արցախցին, որ Արցախցի ծնվի, ինքը պետք է Արցախի հողին ծնվի, արա, ինքը պետք է պաշտպանի։ Ու քանի Արցախը կանգուն է Սյունիքին, Զանգեզուրին կպնող չկա, Մեղրին կպնող չկա, դրանց կպնող չկա, Գյումրիին կպնող չկա, Երևանին կպնող չկա, որն է ձեր պրոբլեմը, ես չեմ ջոգում։ Այդտենց լոքշի մեջ եք, вдруг հանկարծ не хватало в стране свободы։ Վաու, ես հեսա կլաց եմ, մերրակ էլի, ամենա նիսվաբոդնի մարդիկ եք դուք։ Մանուշակագույն կապույտ ռոզվի ներկած մազերով աղջիկ եք, ես անտուն, անշունց, հավայի կերպարներ, փողոցներ են գազ թավալվում են Սորոսի փողերով, որ ապացուցեն, որ մեր հասարակությունը ազատ չի, կամ կյանքի խոսքի են աննասունները, որ հավաքվում են պաչկեկով, բենիհին են բերում Հայաստան, 2014 թվին, սկսում են, բենամուկի մեծ աստված, աննասուններ, ատե ուր են է ձեր խանջաններ, թանգյաններ, գրողուսև ջանդամներ խոսակ, ինչ գործ ունի աղանդը իմ երկրում, բայկել է բաժանի որ տիրի։ Որտեղ է կյանքի խոսք, որ պլինտուսի տակ ես մտել աննասուն։ Եկեղեցու հավատքի տեմ գնան իմ Մենաստանները, իմ եկեղեցիները թուրքի տակ կոտիրոշ մայրիկը։ Ու դու աղանդ ես, սարա։ Ու դաժե այդ երկրներում, որտեղ քո նման աղանդը ծնվում է, Անդեղ հենց են անում, որ ազգային անվտանգության շահերին դեմ չգնա, բայց քեզ ստեղծել են, որ դու ազգային անվտանգության շահերի մաբան են բանից անես։ Իմ փոքր մի կտոր մնացած երկրի, որը 600 տարվա մեջ առաջին անգամ իր անկախությունն է ձեռք բերել։ Եկել ես 30-ամյա պատմությունը հին ու նորի ես բաժանում։ Յանեմ Նիկոլն էլ ձեր մեծ հայտնագործությունն է, ակազվեցը կարելի է պատմությունը բանանել Նիկոլի թվից առաջ ու այդ ով է այդ Նիկոլը։ Պլասկաստոպ արա։ Դե հետք չի կարում թող այդ աննասունը։ Ու մենք պետքա ինչ-որ սենց խոսելիս, նստենք դանդաղ, կամած, ինչ-որ բան բացատրենք, ինչի բացատրեմ, Զասլամի կազաչոկներին, մարդը միտեր կցել եք, ընգել եք քուչեք, ես խեղ ժողորդի ուղեղն եք ուտում, ու զարմանում եք ինչի է ձեզ վրնդելու համար անհրաժեշտ համահայկական շարժում, Որտեվ այդ ձևով կարելի է քորի մաման այն բանից անել, որտեվ մեծ պատերազմ է գալիս, ես ես կարող է կատակով, երգով, մի քիչ ջղայնացած, մի քիչ սենց, բայց ես աղաչում եմ ձեզ, կարող ենք մենք ունենալ այնպիսի իրավիճակ, երբ որ մեր հողերի հասցեին, մեր սահմանների հասցեին, արվում են սուվերենությունը ոտնահարող հայտարարություններ թշնամի երկրների ղեկավարների կողմից, մեր երկրից գնա պատասխան։ Եվ այդ պատասխանողը պետք է լինի երկրի թիվ 1 մարդը, որը կապիտուլյացիա չի ստորագրել։ Եվ մենք լավագույն ուղեղները, բոլոր պետական այրերը մեր 30-ամյա նորելուկ պատմության ընթացքում
Ավանդ ներդրած Արցախի անկախության Հայաստանի Հանրապետությունում պետականության կայացման գործում հսկայական, անհերքելի, ավանդ ներդրած գործիչներին բոլորին պետք է ներգրավենք հանուն հայրենիքի։ Ով եք դուք, որ զատեք ես ինչ սիրում եմ, այն ինչը չեմ սիրում, չի կարողաց Իրանի ջեմեն, թուզի ջեմեն, չգիտեմ ինչ եմ, ձեր ինչ գործն է։ Ու вообще պետքա ժեխին հարցնել, տեսանք ձեր ընտրությունը։ Որ դուք ձեր հրապարակում կանգնում եք, ձեր առջև կանգնած է Արցախյան խնդիրը արհամարած դեռևս 2001 թվականից, պան-թուրքական ծրագրի իրականացմանը կողմ հանդես եկած, դեղին մամլո բամբաշչի լրագրողի, որ ամբողջ կյանքը շանտաժով է մենակ ապրել, 2001-ին դեռ գրել է, որ ողջունում է պան-թուրքիզմի իդեան, որ ցանկանում է, որ Մեղրի, Նախիջևան կապված լինեն Թուրքիան, Ադրբեջանի հետ ցամաքային կապ եւ ելք դեպի Կենտրոնական Ասիա 2001-ից գրած դուք 100,000 մարդով 2 տարի առաջ կանգնած հրապարակում կամ Արսինե Խանչյանը Օվգանոսեն անտին, որ եկավ Հայաստան ֆիլմ նկարելու Դուք կարդացել եք ինքը ինչա գրել 2001-ին Այդ անասունը կանգնել է, ասել է ես Արցախի հարցը փողոցում եմ լուծելու, հրապարակում գալի եմ ձեզ հեքիաթ պատմեմ, դուք էլ մատը սենց կանեք կամ սենց կանեք ու ես այդպես կորոշեմ։ Իսրայելում ինչ որ միթից հողի հարց այդպես լուծվում է, իրանք գնում սենց են անում Գոլանի բարձունքների համար, հո դուք անասուն չեք։ Ամբողջ ռազմական բիզնես, մտավոր, հոգևորական, քաղաքական էլիտան համագործակցում է միջազգային մակարդակով, որպեսի ցանկացած նոր վերաբնակեցված շրջան Իսրայելի մինչև 67 թվականը եւ 67 թվականից հետո ձեռք բերած տարածքներում, որ այդ նոր վերաբնակեցված տարածքները ոչ անվտանգության, որևէ որակի անվտանգության խնդիր չունենան, տնտեսական անվտանգություն, առողջապահական անվտանգություն, ֆիզիկական անվտանգություն Մշակութային անվտանգություն Նման խնդիրները որտեղ են լուծվում Փողոցում Որ մի ազգն է իր հարցը լուծում փողոցում Փողոց են չեք Եվ այդ նույն երկիրը հանուն իր շահերի հետապնդելով Իրանին թիրախավորելու հսկայածավալ ծրագիրը որը ի վերջո թույլատրել է Իրանի անվտանգությունը իր հյուսիս-արևմտյան ամենառազմավարական իր սահմանագիծն է, որտեղ հատվում է այդ չարաբաստիկ Թուրքիա-Ադրբեջան իրար կապող ցամաքային գիծը, որը վարձկաններ է մատակարարելու անսպար ձևով, եւ այնտեղ իրականացնելու են այնպիսի աշխատանքներ, ինչպիսին եղավ օրինակ այդ գլխավոր միջուկային ֆիզիկայի մասնագետի սպանությունը։ Դա ամենաթեթևն է, որ սկսվում է։ Այնտեղ ծրագրավորվում է իրականացնել դիվերսիոն խմբերի շնորհիվ ներթափանցում Իրանի տարածք, որպեսզի 1/3 բնակչություն կազմող այսպես կոչված բնիկ ազերիները հեղափոխություն կազմակերպեն ընդդեմ Թեհրանի։ Առնվազն քաղաքացիական պատերազմ Եվ բնականաբար քաղաքացիական պատերազմ սիրիական սցենարով, որը նշանակում է, որ ինչ որ մի պահի դրան կսերտաճի մի ամբողջ լայնածավալ տարածաշրջանային պատերազմ։ Մի մտածեք, որ Սիրիան միայն պատերազմի մեջ է։ Մեկ երկիր նման փոքր տարածաշրջանում ընկնում է նման պատերազմի կրակ, տուժում են բոլորը։ Լիբանանում էլ է այդ պատերազմը Սիրիայից սահմանագիծ ունեցող, Իրաքում էլ է այդ պատերազմը Սիրիայից սահմանագիծ ունեցող, Հորդանանում բուդկայա, առևտրի բուդկայա, լվացվում են փողեր, վաճառվում են ապօրինի զենքեր, դրվում են նոր խաղադրույքներ, այս կամ այն տարածքը սրա կամ նրա տակ տանելու համար, լվացվում են փողեր, հանդիպումներ են կայանում օրինակ հայերի եւ թուրքերի միջև, որոնք այլ պայմաններում չէին իրականանա։ Որտեվ պատերազմ է ծրագրավորվում, երբ որ պատերազմը ծրագրավորվում է, դու պետք է որոշես կոնկրետ ում կողմից ես, ում հետ ես։ Եվ այդ համահայկական խնդիրը Ռուսաստանի, Իրանի, Չինաստանի հետ ճիշտ հարաբերվելու մեր առջև ծառացած է նախ մեր պահանջատիրությանը հետամուտ լինելու նախապայմանով եւ ի վերջո ամենաառաջնային նախապայմանով մեր ֆիզիկական անվտանգությունը ապահովելու նախապայմանով։ Մենք ուրիշ ելք չունենք։ Մենք չենք կարող այլ երկրներից փոխանցող ինչ-որ երազների հավատալ, երբ որ այդ երազի հետևում ուժ չկա։ Չկա ուժային որևէ համագործակցություն, այլ միայն կա շատ աբսուրդ նախապայմանների անverջ մի շարան։
Ամեն ինչը տուր իրենց, ամեն ինչը տուր իրենց, նոր իրենք կմտածեն, իրենք քեզ հետ համագործակցեն ռազմական առումով թե ոչ։ Ու չի լինելու դա։ Որովհետև Թուրքը իսկապես հսկայական ծառայություն է մատուցում ՆԱՏՕ-ի այս ծրագրերը իրականացնելու ճանապարհին։ Չինաստանի դեմ հակակշիռ դառնալով նա բարձրացնում է իր խաղադրույքը։ Նա շատ հմուտ դիվանագիտորեն կազմակերպված խաղով ասում է, եթե դրույքը դրված է Չինաստանի պես հսկայածավալ մեծ թշնամու դեմ, ուրեմն Լիբիայից սկսած մինչև Պակիստան այս բոլոր լծակները գործածելիս, օգտագործելիս իշահ ՆԱՏՕ-ի եւ նաեւ ինձ, ես իրավունք եմ ինձ վերապահում ավելի բարձր դրույքներ պահանջելու արևմտյան ողջ բլոկից։ Եվ այդ նախապայմաններից մեկը ամբողջ Հայաստանի տարածքն է։ Եթե Չավուշ Օղլուն խոսում է քո տարածքի կեսի մասին, եթե Թուրքը խոսում է մեկ միավորի մասին, ինքը գալու է եւ գործարքի վերջում վերցնի տասնապատիկ անգամ ավելին։ Եթե խոսում է 10 միավորի մասին, կրկին տասնապատիկ անգամ։ Մեկը խոստանում ես 10-ն է վերցնում, 10-ը խոստանում ես 100-ն է վերցնում։ Այդ իսկ պատճառով հունական դիվանագիտությունը օրինակ իրենց հետ գործածում է բոքսը հիշեցնող հետաքրքիր կանոն։ Եթե ինքը քեզնից մեկն է ուզում, դու իրանից պետք է երկուսը ուզես։ Եթե ինքը երկուսն է ուզում, դու իրանից պետք է 4-ը ուզես։ Ու դու անընդհատ պետք է կարողանաս իր դեմ leverage-ը կոչվում, այդ շատ հետաքրքիր բառը, որի հայերենը ես չեմ կարողանում ճիշտ ձևով իրավաբանական իր ողջ իմաստով թարգմանաբար ձեզ փոխանցել, բայց այսինքն ունեցած տեղից դու պետք է վերցնես, այսինքն դու մինչև իրեն սպառնալը ինչ որ բանով, արդեն ինչ որ մանևր արած պետք է լինես։ Օրինակ ես գտնում եմ, որ եթե մենք չունենայինք այս թավշյա հիմարներին, այլ ունենայինք խելամիտ իշխանություն, մենք կարողանայինք օգտագործել թալիշների լեզգիների գործոնը, մենք կարողանայինք օգտագործել ներքին հեղափոխության գործոնը։ Ես հեռու չգնամ, ինչու եմ ասում 2 տարի ավելի կանուխ, ավելի մեր վաղ անցյալը, մեզ մոտ անցյալը, sorry, երբ որ պատերազմի ճիշտ նախաշեմին Նիկոլը մեզ բոլորիս խոստացավ, Պետրոսի մոտ ինտերվյու էր տվել, Պետրոս ջան, կստացի մի հատ behave yourself, քո ապուշ ինտերվյուների ժամանակ, երբ որ դու մարդկանց ընդհատում ես բանալի պահերին, քո վրից թավիշը զռում է ու դու կոնկրետ մազ ես բաց թողում ու դա վատ հետևանքներ է թողելու քո վրա, այսի ախպերականով եմ ասում։ Ատակ հիմա ես շարունակեմ Այդ հարցազրույցում Նիկոլը ասում էր, որ նա ունի այնպիսի փաստարկներ Ադրբեջանի մասին, որ եթե նա այդ փաստարկները հայտարարի եւ դնի սեղանին, ապա Ադրբեջանը ներքաղաքական մեծ կոլապսի կենթարկվի։ Ինչ է նշանակում, եթե իմ պետության ձեռքին կա նման գործիքակազմ, կոլապսի ենթարկելու մեր հակառակորդին, եւ նա դա չի անում։ Եվ դրանից հետո լինում է այս պարտվողական պատերազմը, որտեղ նա ամեն ինչ անում է, իմ ղեկավարը ամեն ինչ անում է, որ ես պարտվեմ այդ պատերազմում, նշանակում է, որ նա դավաճան է։ Այդ տեսանկյունից եւս Այսինքն դու իրենց ներքին ապակայունացման գործընթացներ կազմակերպելիս, դու կարող ես հանգիստ խղճով դա անել հատկապես Ադրբեջանի պես երկրի դեմ, որտեղ բռնապետությունը, օֆշորային տարօրինակ կոռումպացված ճանապարհներով իրար թքած կպցրած մի փազլ է տարբեր ազգային փոքրամասնությունների հանդեպ որոշակի հարկադրանք օգտագործող, ընդ որում շարունակաբար մեծ խտրականություն օգտագործող, Թուրքիայի տապորինի գործարքների գնացող, Իրանի անվտանգությունը սպառնացող եւ այլն, այսինքն այս ցուցակը դու կարող ես հարստացնել, որով ձեռք ես բերում այն ծանրակշիռ leverages այսպես կոչված, որոնք դու օգտագործում ես իր դեմ, որպեսի նա պատերազմով քո դեմ չգա, իսկ նա քեզ սպառնում էր պատերազմով, նա քեզնից պահանջում էր քո 10-ը, նա ասում էր քո Զանգեզուրն էլ է իմը, քո Երևանն էլ է իմը, քո Սևանն էլ է իմը, ներքևից էլ Թուրքիան ասում է քո Գյումրին է իմը։ Ես երեք այսօր տեսա ինչ որ հայ գործիչ կա, կներեք եթե ես իրան չգիտեմ, բոլորին հիշացնում եմ, որ ինքը շատ հայտնի է, ես չգիտեմ, բայց մեկը այսօր գրել էր, որ Թուրքիան պատրաստվում է Հայաստանում իրականացնել արևմտյան Ադրբեջան պրոյեկտը։ Ես մի քիչ զարմացա, որովհետև ես 1 տարի առաջ եմ խոսել այդ մասին, որովհետև Թուրքիան եւ Ադրբեջանը հանձինս իրենց իշխանությունների առաջին դեմքերի դեռևս անցյալ տարի հանդիպել էին Իստանբուլում եւ հանդիսավոր արարողությամբ իրենք ստեղծել էին Հայաստանի տարածքի քարտեզի վրա, իրենք ստեղծել էին Արևմտյան Ադրբեջանի Հանրապետություն հիմնադրամ, իրենք ընտրել են նույնիսկ նախագահներ եւ նախարարներ,
հսկայական մի քանի միլիարդ դոլարի ներդրում էին կատարել այդ պրոյեկտում եւ ես մի տեսակ հետո այդ գործիչը պարզվում է նաեւ Նիկոլին աջակցողներից է եղել եւ այլն anyway մի տեսակ Ռաֆայել երևի բայց դա հասկանում եք այսինքն ամբողջ դաշտը դատարկ է եղել երբ որ դու տեսնում ես քո Թշնամի պետությունը 1 տարի է արդեն Հայաստանի մասին խոսում է որպես արևմտյան Ադրբեջան, դու այդտեղից պետք է դառնաս հականիկոլական, որովհետև ի պատասխան այդ քայլի Հայաստանի իշխանություններից որևէ հակադարձություն չի եղել, ոչ հանրապետության նախագահից, ոչ արտգործ նախարարից, ոչ պաշտպանության նախարարից, ոչ ազգային անվտանգության քարտուղարից, ոչ առավել ևս Նիկոլից ու ես նույնիսկ հիմա խոսելիս ես զգում եմ որ երբ որ ես ձեզ թվարկում եմ այս բոլոր պաշտոնները կրողներին այս բոլոր ինստիտուտները պետական կառավարման դուք միևնույնն է ներքուստ սևեռված եք Նիկոլի վրա այսինքն բոլորի մեղքը գնում է Նիկոլի վրա բայց հասկանում եք որ կա նաև հանրային դիվանագիտություն կա ինքնապաշտպանության բնաստ կա որոշակի ոնց ասեմ հույն ժողովուրդը քնած չի մնա եթե ասենք ինչ որ մեկը տենց պաշտոնապես Անկարայում կամ Ստամբուլում Հունաստանին վերաբերեն որպես ինչ որ չգիտեմ ինչ արևմտյան Թուրքիա կամ գրողոսև ցավ ու այստեղի իշխանավորներից չգնա որևէ պաշտոնական հակադարձող պատասխան Իրենք չեն նայի, իրանք քվեարկել են սրա օգտին, չեն քվեարկել սրա օգտին, իրանք գեղի տղեն է, իրանք ջգարն է, իրա մամլոք հարտուղարը կամ չգիտեմ, բաբլոք հարտուղարը կամ չգիտեմ, ով գրողոսև ջանդամ իմ հարևանն է, որ այսպես կծես չայ խմես մարդը, չգիտեմ ինչ գրող, չեն նայի։ Մենք պետության կողքին չենք ուզում կանգնենք, ես չեմ հասկանում, մենք պետություն ուզում ենք ունենանք, որտեղ որ պետություն ունես, դու սահմանադրական դատարանի հանդեպ նայեզդի ժամանակ կդառնաս Նիկոլին ընդդիմադիր հանրային գործիչ Դու դատարանների ելու մուտքը փակելու ժամանակ կդառնաս Նիկոլիի իշխանությանը դեմ հանդես եկող գործիչ Դու իր կնոջ վարած որոշակի ռեյդերական գործողությունները իմանալիս առավել ևս եթե լրագրող ես կդառնաս Նիկոլի իշխանությանը դեմ հանդես եկող գործիչ Եթե դու իր կողմնակիցն ես դու ախպերականով կդնես իրան սիրուն կքննադատես կասես ցավը տանեմ ես ինչ ես անում ես ճիշտ չի արի հəl մի հատ նստի ինձ բացատրի ինչ ա եղել ես քիչ ես թուրքերին պատասխանում այդտեղ էլ մի տարի առաջ Այսինքն մենք արթնանում ենք, երբ որ ինքը արդեն եկել է տանը դուրը ջարդել է, մտել է կուխնյայումը չայ է սարքում, մուղամի կնոպկեր է սխմել է, ու դու այդ ձենից սենց հանգարց արթնացել ես, սենց քնաթաթախ առանց զենքի, որտեղ մենք խաղաղասեր ենք, փամփուշտի ձարդեր ենք սարքել, այտենց ենք քնում, շեխիդների սպիտակ շորերն է հագել ենք, այտենց ենք քնում, ու սենց այտենց զարդերով բանով, հա դեղին ծաղիկներն է մեռելի ծաղիկները, այտենց բռնած ձեռք մտնում ես կուխնյա, մեկը տանում ես թուրքն մուղամը դրած չայ է սարքում իր համար կոտան մեջ, ու դու ասում ես Ես դեմ եմ այս երևույթին բան, ու թուրքը ֆռում ասում է, թվանքը պահում է վրետ, ասում է, հա ինչ անեմ, որ դեմ ես խոսքի, թխկ։ Ու ես չեմ ընդունում այդ տեսակ, ոչ մտավորականությանը, ոչ չգիտ, ես չեմ ընդունում, որտեվ եթե խոսվել է այս մասին, ես կոնկրետ խոսել եմ, ես վստահ եմ, որ թրքագետներն են խոսել։ Մեր իշխանությունը հարգելի մտավորականներ արտնացած, չէր պատասխանում Թուրքիայի եւ Ադրբեջանի նախագահների, արտգործ նախարարների, պաշտպանության նախարարների, անվտանգության խորհրդականների որևէ սպառնալիքների, որևէ պատասխան չի եկել, հասկանում եք? Ու հիմա դուք դեռ քնած մտածում եք, հա դե հիմա Սյունիքից 800 կիլոմետր գնաց, Սոտքի հանքը գնաց, հա խոսում են մեղրից ինչ որ ճամփա, ասում են դե կարող անենց լինի Լաչինի մեղրի ճամփի միջև այտենց փոխանակում լինի, հա ինչ անենք, թող գնանք կենտրոնական Ասիա։ Ձեզ թվում է թուրքը գալու է ձեր կողքով պոեզով ճուկճակ չարակճակ կոկոլի ասած, գնա անթուրքիզմի իր կարիդորները բացելու, առանց ձեր գլխից որևէ մաս պակասելու, կամ ձեր այդ հյուրանոցները բացելու այս կոմենկոմ ոնց որ վրացիքի չի բացում։ Անդե քանի օքի վրացի ա մնացել, էթնիկ։ Կամ ես ինչի պետք է համեմատվեմ իրանց հետ, եթե ես արևմտյան Հայաստան եմ ուզում։ Մելքոնյան Ռուբենն էլ ասել, այսինքն մասնագետներ, թրքագետներ, ես գեոքաղաքականության առումով եմ միշտ խոսել, լոբիզմի տեսանկյունից, որ լոբիստական դաշտը սառել է։ Ես չեմ հասկացել ոնց կարա իմ երկրի արտգործ նախարարը Չավուշօղլուի որոշակի հայտարարություններին պատասխան չտա, հենց այդ սկզբունքով քեզ մի ուդար են տալի, դու պետք է երկու ուդար տաս իրանց։
ու քո ածնքո պնեն քո ռազմական հետախուզությունը արտաքին նրանց հետդ պետք է աշխատեն որպես ԱԳՆ, որ դու ունենաս այդ leverage-ը, որ դու եղած տեղից իրան սպառնաս, այդ երկու ուդարը որ տալիս ես, դու դրա համ ուժ ունես, համ էներգիան։ Հələ մի բան է զապաս պահած ունես, որտեվ երկու ուդարով էլ ինքը կարա հելնի քո վրա, մի 3 հատ է դու տաս։ Ու այդ երրորդի դեպքում արդեն դու պետք է այնտեղ մի քիչ ռուսական, մի քիչ իրանական էլեմենտներ բերես, հա, իրար հետ հակաբալանսավորված այս վիճակում, որ ոչ այն գլխիդ նստի, ոչ էլ այն գլխիդ նստի։ Ու այդ սիրուն խաղը այնքան նուրբ է ու այնքան վտանգավոր չէ, բայց զգոնություն պահանջող է, որ ամբողջ այն մեր հասարակության այն շերտը, որը համարում է, որ ինքը էլիտա է, տարբեր ռազմական, քաղաքական եւ բիզնեսի մասին է խոսքը, մտավորականներ ջան, ձեզ այս պահի դրությամբ դուրս թողենք, որովհետեւ այդքան չկաք դուք։ Մտավորական ասելով երևի նկատի ունենամ հենց այդ թրքագետները, իրանագետները, մերձավոր արևելքի մասնագետները, որոնք օխլոկրատ չեն, էլի, ուղեղները հանուն պետության են աշխատում, այլ ոչ թե ոհ Նիկոլի, ես ինչ անեմ, զապուշություններ պետք չի։ Այ իրանք պետք է այնպես համակարգված աշխատած որ ասում են այս ամեն ինչը, ասողին լսող է պետք։ Իրանց նույնիսկ հարթակ չի տրամադրվում։ Ու եթե ինչ-որ մեկը ասում է սրա մասին, ասում են ինքը այդ ասում է, որովհետև ուզում է, որ Նիկոլի իշխանության չլինի։ Ախպեր ջան, ինձ թքած ունեմ ընդ Նիկոլն ա ով է։ Ինձ պետք է, երբ որ ասում է Թուրքիան, որ ես քո երկիրը դիտարկում եմ որպես արևմտյան Ադրբեջան, իմ երկրի որևէ ղեկավարը անունը ուզում է Ն-ով սկսի, ուզում է Փ-ով սկսի, ուզում է չինարեն ալֆաբետից լինի իր անվան առաջին տառը, ինքը պարտավոր է պատասխանի։ Այս աննասունի փողը տվել են, ձենը կտրել է, ձենեն գելա փորը չի պատասխանում։ Ու դուք հələ նստած մտածում եք, ասում ակազվայցը ընդեղա բանը, Հայաստանին ասում են բանը, արևմտյան Ադրբեջան, նոր չեն ասում, մի տարուց ավել ասում են։ Այն որ ասում էին բանը, այս մեկը ասում էր այդ սաղ Զանգեզուր, Սևան, Երևան գծով սաղ իմն է։ Ալիևո կատակ չեր անում, ծախել է այս դրան ասում, շիզիկը գնացը ծախել է, դուք է շիզիկին իշխանության եք բարել։ Հիմի ելը սիզնից ավելի կաթոլիկ ես երևում, տղա ջան, ասենք ես ոնց հասկանամ ձեզ երեխեք։ Ու էլի այդ վիճակը, որ սաղ իրանց ռեյտինգների հետևից բանտեց լուրջ դեմքերով բանով, կակազվույցը արևմտյան Ադրբեջանը, եկել է կուխնյատ մտել է, չայ ես արկում, դու զինված չես, որովհետև շիզիկը ինքը դեր իշխանության է, դու պետք է զինված լինես, հայակենտրոն կառավարությամբ, ճգնաժամային կառավարությամբ, ոնց ասեմ, հացի ջրի պես տենց մի բան է էլի, չունես այդ կառավարությունը, Թուրքը ոչ միայն իրականացնելու է իր արևմտյան Ադրբեջան կոչված պրոյեկտը, ինքը քո հետ սեղան չի էլ նստելու, ինքը պարտավոր չի, որտև դու թույլ ես, դու օրը 800 կիլոմետր հետ ես գնում, ինքը խի պետք է նստի քո հետ ինչ խոսը, քո արտգործ նախարարը ինչ պետք է ասի, այդ հայվանը այսօր, որ Լավրովի կողքը կանգնել է, ինչ պետք է ասի, որ Թուրքին հետ է պահում։ Եթե ռուսն է իմ տեղը խոսում, ընդես թուրքը տազիկի տեղն է խոսում, ես չեմ ուզում այդ վիճակը։ Ու դուք արցախցիների գլխին այդ ձեր թույն ու թարախը թափեցիք առանց հասկանալու, որ պետականության պահպանության համար մենք ուրիշ ձևով պետք է իրար հետ խոսանք։ Մենք սաղս հայ ենք։ Ով է վախում, որ փողի մասին խոսի Ալիևը։ Առավել ևս ինքը չի կարա լինի ոչ միայն վարչապետ, այլ ով որ իրան ընտրել է, այսօր պետք է սուսպոս վեր ընկնի, դաժե եթե խելքի է եկել։ Իջեք բեմից, դուք բան չեք հասկանում։ Կոնկրետ իմ մոտ, ես սենց ոնց ասեմ, տեղից ես վեր եմ թռել, երբ որ այս շիզիկ անասունը, հա միլիոն անգամ ասել եմ, միլիոն անգամ էլ կասեմ։ Ես չգիտեմ երկրի ղեկավար 21-րդ դարում, նույնիսկ Անդորայի չափ երկրի, կամ Սան Մարինոյի չափ երկրի, կամ Վատիկանի չափ երկրի, որը կկանգնի Սանկտ Պետերբուրգի միջազգային տնտեսական ֆորումում աշխարհի կարևորագույն կորպորացիաների տնօրինության դիմաց ու կասի գեոքաղաքականությամբ զբաղվող ժողովուրդները վաղուց տեսել են, որ գեոքաղաքականությամբ զբաղվող երկրները տեսել են, որ գեոքաղաքականությունից չկա որևէ շահ, այդ իսկ պատճառով ես որոշել եմ գեոքաղաքականությամբ չզբաղվեմ։
Նույնիսկ կարաս գեոքաղաքականությամբ չզբաղվի, այսինքն քո աշխարհագրական դիրքից բխող տնտեսական անվտանգություն, ռազմական անվտանգություն, առողջապահական անվտանգություն, սննդի անվտանգություն, ֆիզիկական քո քաղաքացիների ֆիզիկական անվտանգություն դու չես ուզում ապահովես։ Դու հրաժարվում ես։ Ես որպես մասնագետ ինձ կոնկրետ ստեղից խփել է, ոնց տոկը խփեր։ Ու ես լացելով եմ խոսացել, որովհետև ես չեմ հասկացել, որ իմ Հայաստանի հայրենակիցները այնքան անջատված են, ես ձեր մասին այնքան բարձր եմ մտածել։ Ես ձեր մասին շատ բարձր եմ մտածել, դրա համար եմ ես լաց եղել։ Ու իմ թավշյա ընկերները, որ պետության զավթման ռոլիկի մեջ էիք դուք երեքչի առաջի օրը։ Դուք կտրել եք ինչ-որ մի հատված, որտեղ ես շատ ուզված եմ ու լաց եմ ելնում, ու դուք ուզում եք, որ ժողովուրդը մտածի, որ ձեռ առնեն ինձ։ Իմ հետ հաց կիսած մարդիկ են այդ արել։ Եթե դուք բժիշկ կլնեք, լավագույն ինչ-որ սենց ոնց ասեմ, դուք հասկանաք այս քաղցկեղի այս ինչ տեսակը, ու քո արջև բերեն քո հարազատ մարդուն, որ ունի այդ հիվանդությունից, քո բերանը կապեն, քո ձեռքը ոտքը կապեն, ստիպեն, որ աչքերդ բաց մնա, ու քո աչքի առաջ այդ մարդուն փրթեն։ Ու դու այդ սաղ սխալները տեսնես, ու քո արջև այդ մարդը մահանում է։ Իմ համար տենց է եղել։ Իմ ասոցիատիվ մտածելակերպը իմ հայրենիքի համար տենց է եղել։ Որ եթե դեղին ժուրնաշլուխ չզբաղվել գեոպոլիտիկա, ապա 100%-ով գեոպոլիտիկա զբաղվել դեղին ժուրնաշլուխով, իսկ դեղին ժուրնաշլուխը իմ երկրի թիվ 1 դեմքն է։ Այսինքն երկրի մաման լացելու է։ Իմ երկիրը մորթելու են, իմ ձեռքը ոտքը կապելու են, իմ աչքի առաջ մորթեն իմ երկիրը։ Ու ես ձեն չեմ հանելու, ու ես բան չեմ կարողանալու անեմ։ Իմ ասոցիացիան դա է եղել, ու նաև ես շատ հուզվել եմ նրանից, որ մարդիկ չեն հուզվում իրանց հայրենիքի համար, ես այդ չեմ հասկանում։ Չի կարա 3 միլիոն ցեղասպանությունից մազապուրձ եղածների սերունդը, չի կարա հողի հանդեպ չունենա զգացողական կապ։ Ես իմ 60 միլիոնանոց Իրանի ժողովրդի մի չգիտեմ քանի միլիոնը կարա Իրան այդպիսի շռայլություն թույլ տա։ 120 միլիոնանոց ինչ որ երկիր կամ Եգիպտոս ասենք, Իրան կարան, ասենք այտենց դաժե մի քառորդին մի բան լինի, որ չեմ ուզում այտենց բան, բայց էլի ինքը իր երկիրը ինչ որ ձևով կարա պահի։ 80 միլիոնանոցը սաննասուն Թուրքիան։ 3 միլիոնով ում վրա ես հույսը դրը, եթե դու քո վրա հույսը թափ ես տալի, ասում ես ինձ բմբուլ պետք չի, ես չեմ ուզում գեոքաղաքականությամբ զբաղվեմ։ Ուր են այդ մտավորականներն ու ժուրնալիստները։ Իրանք չէին զանգում իմ հետ խոսում, ասում հələ մի հատ բացատրի, բան, ես քարտեզը փռած բացատրել եմ սաղ այսենց կետերով այսենց։ Իրանք սկսել են քաղաքում բամբասչիներից այսենց հարցնեն, բայց սրա ով է իրան ասում, որ ինքը խոսա, հա էլի։ Ձեզ ով էր ասել 2.5 տարի առաջ հելնեիք բեմ ու էշեշ դուստայիք ու այս ծրագիրը շարունակվում է, որովհետև եթե Թուրքիան ասեց ես գալիս եմ կես Հայաստան վերցնեմ, միզա կեսն է, ինքը ամբողջն է վերցնելու, ինքը Վրաստանն էլ է վերցնելու, Ուկրաինան է ցանկանում վերցնել, Ռուսաստանի Դաշնությունը, Իրանը եւ Չինաստանը դիրքավորվում են այս պատերազմում։ Իրենց առաջնային խնդիրն է Իրանի հետ միջուկային համաձայնագիրը նորից վերականգնել, վերակենդանացնել, ԱՄՆ-ին ներքաշել, Մեծ Բրիտանիային ներքաշել համաձայնագրից բխող իրենց պարտականությունները իրականացնելու դաշտ, որ կարողանան այս մյուս լծակները, որոնք օգտագործվում են իրենց դեմ ճնշումների համար, հակազդել դրանց այնպես, ինչպես իրենք են ցանկանում։ Իրենք մեկ ուժային խախտում եթե անեն, որը իրավական, միջազգային իրավական դաշտում կապացուցվի որպես իրենց կողմից ինչ որ ապօրինի չգիտեմ ինչ, պատերազմը պատրաստ է համաշխարհային, իսկ իրենք դեռ պատրաստ չեն։ Ու իրանք ինչ որ բիսեդկա քշողը, տենց այսօր էլ տեսա, տենց ազգային ժողովում եկե խոսում են ռուսները սենց, թուրքերեն այնց բան են, օբիժնիկ տղամարդկանց, օբիժնիկ հայվաններ 2.5 տարի առաջ խիչ էիք մտածում այդ ամեն ինչը։
Քո մրուքի համար ռուսը պետք է հելնի գաս թե թուրքի հետ կռիվանի, հայվան ես դու արա։ Դու իր ազգային շահերի տրամաչափը տեսել ես, որտեղից ինչքանի վտանգներ ունի։ Դու իր այդ որպես դաշնակից խոսելուց, դաշնակից պետություն, ստրատեգիչիսկի պարտնյոր։ Դու ասում ես մեռնեմ ես քո վիճակներին, ստրատեգիական պրոբլեմներին։ Ես լրիվ հասկանում եմ։ Կուրիլներիդ նկատմամբ արդեն ամերիկան ճապոնիային տիրություն է անում։ Ղրիմիդ նկատմամբ, Դանյեցկ Լուգանսկիդ նկատմամբ Թուրքիան, ամերիկան չերես միջնորդավորված Թուրքիայի կողմից վերցնում է Ղրիմիդ վրա աչք ունի, ստեղի վրա աչք ունի։ Այն աննասուն պալյակները բաների հետ միասին, այդ մերձ Բալթյան սոխի գլուխների հետ միասին, քո Բելարուսն են ուզում պոկեն, քեզ կտրեն քո հյուսիսից։ Որտեղ ինքը հյուսիսային ծովային ճանապարհը կառուցում, դու քո դաշնակցի հետ խոսելուց պետք է քո աղբերն է, պետք է աղբորդ պրոբլեմներից խոսաս, թե չէ։ Դե զորբա աննասուն ես, ասեն քո պրոբլեմը իր պրոբլեմների հետ համեմատած քթի շարիկա, որը դու ես սարքել, որտեղ դու դուրս գալուց ասել ես ժակետ հագի, գլխարկ հագի, այդ ձների մեջ քիչ մնա։ Ты южанин сарец касаткес աննասուն, հիվանդ ես Էսյանյան, ասում ես պահ, վեճիշ չի, մայկատ ռուսիկով հելել ես տինգտոնգություն ես անում այդ ձների մեջ։ Բար ինչ պտի լինի։ Հիվանդ եկես սատկում ես, հիմա էլ ասում ես աղբերես թող գային ձեզ բերի, հեն բերի, չի կարում, ճամփեքը փագա, պրոդուկտները չի կարում գտնի։ Դու տեսել ես Իրանին ինչ վիճակի մեջ ես գցել, քո աննասուն կոկոլին իշխանության բերելով։ Անցած շաբաթ Իրանի Իսլամական Հանրապետությունը անցել է կորոնավիրուսի պատճառված մահերի 50,000 հոգանոց բարիերը։ Հիմա այդ մարդը իր պրոբլեմը թողնի, ընկրի քո կոկոլի պամպերսը փոխի արա։ Դուք որ այտենց կանգնում եք ազգային ժողովում, էշեշ դուս եք տալի, շարը գցում եք այլ երկրների վրա։ Դուք հաշվի առել եք այդ պետությունների։ Ինչպիսի վիճակում են, դուք կարողանաս այդ մանևրերը իրականացնես։ No, որովհետև դու բերել ես մի հատ գեղցի շիզիկ, իր գեղցի անասուն կնգա այդ միասին, որ սաղ կյանքի իրանց ամբողջ սիմվոլիզմը պարփակվում է Նիկոլի պապու տնից 100 մետր դրսում գտնվող արտակնոցի անցքի մեջ, ու դրուք ինչ-որ մի հատ անասուն, մի հատ կատարյալ կրիմինալ գոյակցություն ինչպիսին Ալիևյան կլաններ, են ասում ես քեզ 5 միլիարդ տամ ես սաղ ծախի։ Սաղ կյանք զուգարանի անցքից ենկոմ աշխարհ չտեսած մեկը։ Դու իրան բերել ես քեզ դարձրել ես ես իմ ինչ։ Ու դու ասում ես ես թքած ունեմ, ես վարձուժն եմ, ինչ Ռուսաստանից բարդ կա, բայց պարսիկներ հələ դրանց նայի։ Դու քեզ նայ արա։ Քեզ թվում է Իսրայելը հիմա չի կարա 15-ած Սամայլոթանի գնա Իրանում ես իմ ինչ խփի, բայց չի անում, չէ։ Ուրիշ ձև է մտածում, ինչի, որտեվ իր աղբերների շահերի մասին է մտածում։ Սրանց տեից խփեմ ընդեից էս ալնելու, Ամերիկան ստեղից կջղայնան, դեմոկրատների հետ սենց կլնի, են մեկ հետն ենց կլնի, Անգլիան ենց սենց Բոբոյսյան էյան, դե լավ, լուչի իրանց հետ խոսան, որն ավելի ճիշտ ստրատեգիան, չի արել ես բաներ,ար ես անասունը։ Դաժե այն խոսակցությունը, որ դուք լսում եք Լուկաշենկոյի Սերժ Սարգսյանի միջև, ինքը կոնկրետ, ոնց ասեմ, իսկապես ստրատեգիական գործընկերոջ խոսակցություն է, այդ մակարդակն է։ Ձեր կոկոլը ինչ-որ մեկ հետ ունի մակարդակ։ Մենակ Ալիևի, բայց հավասար չի։ Ալիևը կոկոլի ասողն է։ Ալիևը իրան ասում է ինքը ինչ պետք է անի, ինքը ինչ պետք է խոսա։ Ալիևը ասում է մեր հացն ինչով պետք է զբաղվի, չէ աննասուն է հացը։ Լրիվ քյարաուզնոց եք դարել, այդ ինչ հայտարարություններ այսօր։ Յանում գործատու կա երկրում, յանում աշխատող օֆիսներ կան, այդ քան աշխատող մարդ կա, սրտների դե դարդ է եղել, որ շաբաթ օրով, չաշխատանքային օրով, ինչ որ մի գործատու իր աշխատողին ասել է, զաստավիտով հարկադրել է, որ ինքը գնա ցույցի, ու դուք աննասուն չեք արա։ Հա հասկացա խուճուժնոց եք, սաղդ խուճուժի տակ պառկած եք, հասկացանք։ Ձեր եզությունը թարգմանվում է, կարդացվում է Ռուսաստանում, Իրանում, Թուրքիայում, Ադրբեջանում։ Ձեր եզությունը կարդում է Չավուշօղլուն, հելնում ասում է այս սարնիմն է, այս քարնիմն է, դուք աննասուն չեք արա։ Իշքան կեղտոտ լվացք ու իշքան կոկոլի ծակտ ռուսիկ ունեք, հանեք կախել եք աշխարհը տենը, դուք դեբիլ չեք, հասկացա եզնի հայվան եք, խուճուճի քիթն ու չգիտեմ իշն եք ուզում մտնեք, արա երկիրը նախ ծախում եք, մի արեք ատենց բաներ,
ու այտենց հոխորտացող տղամարդիկ ռուսները, թուրքերը էսեն արել են, եւ որ քո ածն իրան պահում է, խուճուճի, ստրինգի պես, սաղ զախոդվում են քո երկիր, ջոգիր, ուտեղ քո մեղքն է, որտեվ դու ես թողել, որ այդ աննասուն կենթանին մտնի քո բունկեր, որտեվ դու այնքան եզս, այնքան չկայացած տղամարդ ես, որ դու 2.5 տարի է, ընկած ես քո բլոկջի, քո նարդիջի վիճակներով, դու կրիտիկ ես անում, հող ազատագրած գեներալ Վիտալի Բալասանյանին կամ գեներալ Լևոն Մնացականյանին կամ դու Քոչարյանին ու Սերժ Սարգսյանին čo պրետենզիա ունես Շուշի ազատագրած մարդկանց вообще կամ դաշնակցության կռվող ջոկատներին դու čo պրետենզիա ունես Որտեւ դու աննասուն ես Դու չես ջոգում երբ որ դու քանդում ես տունը կնկանատ երեխեքիդ հանում այսպես դնում ես դուս ասում ես ով ինչ ուզում անի գալու են անեն դու աննասուն չես արա ու դու դաժե չունես են ոնց ասեմ Լևոնի լկտիությունը քոր աննասունի որ հա ես հող չեմ ուզում հայրենիքն ծախեմ թուրքերին սաղ լավ անելու Եզա չէ հելում ասում բացի բաց ասում ես ձեզ սաղի դավաճանել եմ մեռնեմ Իսրայելի Թուրքիայի սիրուն աշկերին հատկապես գորշ գայլերի գիշերը պլպլացող աննասուն հայացքին որ արունա վրից թափում բենիցի արունա թափում հայի այդ մարդուն հետա կայֆի դոզն ապահովում ինքը չեսնի է հոդու կաննասուն չէ կարա այդ էր Արսինե Խանջյանին բացատրեք որ այդ էշությունները որ գնեք կոր վայմիա democracy and human rights ես տիրոջ մայրիկը Արա դուք նուտրոյով թունա որ կենթան դուք չտղամարդներ եք արա վրիցը յուբկա եք հակի յուբկի վրան գրածը democracy and human rights հորս արև ու հելը կլոշ ֆռում եք դերվիշի պարու դուք աննասուն չեք արա հետո հելնում եք եկե տղամարդիկ ազգային ժողովի ամբիոնից չգիտեմ ինչ լայվեր են անում բանդզիս ինչեր են հավաքում բա ասում են ռուսը թուրքը ամերիկացին մեզ ինչ արեց մեզ են ինչ արեց ախպեր գնացել ես բացվել ես շորերդ հանել ես կանգնել ես դեմը ասում ես արա Նիկոլը Սանկտ Պետերբուրգի միջազգային տնտեսական ֆորումում որ գալի ասում է ես գեոպոլիտիկա չզբաղվեմ, այդ սաղ թշնամի ունգեր երկրներն ասում են օխ այ ես ինչ լավ դեբիլա ձեռներս ընկել։ Խոսքի դու տենց որպես տղամարդ հենց գնաս մի հատ գեյ բար հերու տնից տեղից, բայց Արմեն Սարգսյանից պատմություններից կիման առազել տնջոնը իր աղբերն է բան չէ։ Գնաս խոսքի դյաս ջան, դե լիքը խմես, տժիկ մժիկ վիճակներ բան հարփես մարփես Ու ընդեղ մեկը ասենք ինչ-որ բան գցի խմիչքիդ մեջ ու դու տենց առավոտը զարթնես հələ այդ բարի տուալետում վեր ես ընկած ու շալվար չկա վր այդ բան չկա Դու հելնելու ես ասես էս ինչն է մեղավոր, ինչն է մեղավոր, դու ես մեղավոր Ու դու պետք է այդ սխալից պետք է սովորես, չէ՞ դու նորից չպետք է գնաս այդ բառը, չէ՞ Հավի մեկ ինչ է գնում նորից այդ բառը մտնում, կարող մեկը բացատրի Այս էլ չի բել չէ շատ ավելի վատն է Որտեվ դաժե Էլչիբեյը հելը ռադը քաշել է, ժողովուրդը հելել է, Էլչիբեյին մանման լացուցրել է։ Մերոնից ես հելը տեսնում եմ, բայց չգիտենք մեր գեյները, չգիտենք էլի դե որ դուրս գամ տենց ոնց դուրս գամ տենց ցույցի չգիտեմ Ես մտավորական եմ, ես չեմ կարող ես պետք է վստահել եմ բանսեն Խոսքի Միքայել Պողոսյանը ժամանակ ունի Վարամ Սահակյանի դեմ դատի գործ բերի ասենք ինքը 2 օր առաջ ասում էր որ ինքը հայրենասեր մեռնում է հայրենասերի sense էմբլեմատիկ բան է էլի հայրենասիրություն իր ֆորմատով է տենց բան է ինքը Ես չգիտեմ մտավորական այս պահին ընկել է ինչ որ մեկի դեմ դատ հանելու ինչ որ տենց դու ինձ ես բարերն ես ասեկան բան հայ չանեք այ ցավը տանեմ գնա ախպերականով հետը միտեղ ոչ գեյ բառ ասենք իրանց տունը բանդախ տղավարի դրեք այդ ոդկան խմեք իրար այդ ծխեք բանեսյաններին խոսացեք ախպեր հելը կսաննասունի մաման այն բանից արեք սաղ աշխարհը վրեկներս խնդում արա Գնացել ես դատի գործ ես ում դեմ ես դատի գործ բացում գրե ինքդ քո դեմ բացես էշի տղա եմ եղել 2.5 տարի առաջ գնացել եմ Հավայի աննասունի դեմ որտեղ ոբշե որտեղ էշի տղա եմ չգիտեմ ինչի տղա ես դու ընտրի տենց գիտես որ բառերն է քո սրտին մոտ Թուրքը երկիր է մտնում հասկանում եք Թուրքը մտնում է երկիր եթե դու Միքայել Պողոսյանն ես եթե դու չգիտեմ Հասմիկ Պապյանն ես մեկը Արմեն Սարգսյանի պրոտեժեն է մեկը չգիտեմ ինչն է մեկը ես իմ ինչն է դա կապ չունի իրանց յաթաղանի համար ձեր սաղի վզի ռազմերը մեկը դրա համար յաթաղանը սկան են սարքել որ սկան վիզելնի կդրում է դուք ինչ ժամանակ ունեք Վաղը սաղդ պետքա դուս գաք ու հա ազգային փրկության կոմիտե ու ձեր տիրոջ մայրիկը over
այդ աննասուն Լևոնա Նիկոլախտի կողքը Բաբելոնի հայշտարակը շինարարի բան, այդ աննասունների կողքով որ կանգնելը, այդ աննասունին որ 2.5 տարի ձենները կտրած կողքները կանգնելը, դուք մի ելեք մեզ պատմեք Թուրքի ինչքան վատնայեսյան էին, իսկ մի պատմեք, ես այդ գիտեմ։ Գնացեք այդ աննասունին ընդուց հանեք, արա։ Այդ պետք է անեք, համազգային շարժում, ու դուք Վազգեն Մանուկյանին անուն մի կպցրեք, արա։ Եթե Գլենդելի կարտոլը ինչ որ մեկին անուն է կպցնում, ուրեմն իմացեք, որ այդ մեկը ոսկի մարդ է, որտեղ աննասուն ծռու չասեմ ինչ արե դրա ուղեղի մեջ։ Number 2-ը արել, ու տենց էշեշ դուս է տալի, ախանդավորական աննասուն Ամերիկա-Իսրայելեն պրոյեկտ աննասուններ են դրանք սա։ Brainwash եղած։ Տեսեք, Սորոսական կանտորանումից է ծխկվում, նրա հետևից է պետք է գնաք, այդ է ձեր ինդիկատորը։ Թուրքը ումից է ծխկվում, Քոչարյանից է ծխկվում, Վազգեն Մանուկյանից ծխկվում է, Դաշնակներից ծխկվում է, Սերժ Սարգսյանից ծխկվում է, այսօր կոնկրետ ադրբեջանական մամուլը Ռոբերտ Քոչարյանի Սերժ Սարգսյանի բանի հասցեին, ծխկված հոդվածներ են գրում, վախից տակն են անում, իրանք մինչև հիմա Լևոն ու Նիկոլ են սիրում, հիմա ձեզ ինդիկատոր չի, ձեր համար այդ ինդիկատոր չէ, Թուրքը ես ինչից վախում այդ ինչի պետք է բերես չէ, չեք ջոգելը, ու տենց խոսքի մինչև 2023 թիվ, մինչև անցնի վտանգը բան էլի, ոչ թե իշտենք ջրի հատակը, մի հատ ձկնորսական կարդը մենք վերցնենք, ինչն եմ ջրի հատակարը, դες վախկոտ անասուն չեմ, բայց ձկնորսություն իմանաս թե չէ, բանակ սեն սեղանից ինչ ես ուզում վերցնես, ինչ չապի ձուկ ես ուզում բռնես էսյանն այն այք ես բան արա, Չավուշողն ուզում է երկիրդ գա տորտի պես կտրտի, նստել ես այս մեծ ռուսները, թուրքերը չգիտեմ ինչ են անում, բանա որտեվ դու էլ կանել ես այն մեկիդ եմ դատ ես բերում, այս մեկը սրա աշկը չես սիրում, նրա իմը խերշանը չես սիրում, եմ ազիզ գուրի չես սիրում, խոսած ձև ես կամ մտածում ես, հիմա ինքը Միշիկինն է, թե Սերժինն է, թե Քոչանինն է, ախպեր, բայց ինքը ոնց որ դաշնակցական մաֆիա լինի, բայց չարա, ես քեզ լավ ճիշտ բան եմ ասում, ապեսի ճշտված ինֆորմացիա ինքը вообще ինքը ցրույց է, գրույց է KGB-ից, արա ինչ ես խոսում, արա դի Մոսադը, օրը սարևարը, դի Մոսադի դի քոքոց աղջիկը մինուս են, հենց աննասունությունների հետևից եք ընգած, արա։ Մեկըտ անուն չդնի, ով որ կոկոլիկին բերել է իշխանության, արա դուք Վազգեն Մանուկյանի դաժե ոտի չկույտի եղոգի մասին չեք կարա խոսք ասեք, հասկանում ես, որտեղ ընդ է ավելի IQ կա, քան ձեր սաղ Նիկոլակրատիայի մեջ, հորը սարև, արա։ Նենց ես պետք է ավելորդ բացատրություն տա ու մեկը էլ որ կա, քանի որ ընդդիմությունը ճանապարհաքարտեզը ունի գրել է եւ այլն, այդ ճանապարհաքարտեզը գիտես իրեն ասանք liberal զարգացած շատ democratic and libertarian manner քիչի ասանք բացադրեք իր ծևերով գուզեքն է մեկ հատ ֆիլմ նկարեք ֆիլմի մեջ էլ ասանք PowerPoint τρեք բան ես կգարձիմ գոր որ վետոին գրասենյակը հրաշալի ծևով գրնա ad roadmap-ը ասանք presentation մնե որ Արսինե Խանչյանը տեսնի ասե oh my god this is an Oscar worthy presentation ու տենց էլի որտե մենակ այդ ձև այդ անասունի ուղեղը մտնում որ there is a roadmap քուտիրոշ մայրիկը ստես մարդիկ 2.5 տարի ասում են արա սրանք պետությունը զարթում են տանում են երախին գնաց տարավ երախու տարա գողը մտել է երախուտ կանգա տարավ էսյանն It's not like I'm for Nicole Pashinyan, but those 17 opposition groups, they come from the Talanchi Rova Sergio Kandrek Sar Lapamanits Gerets Ban Pizza Yaker Ban Sever and Draxon. I don't want to know. Այդ ճանապարհաքարտեզ այդ roadmap-ը մի հատ այդպես PowerPoint սարքեք, չգիտեմ, այդ 17 կուսակցություններով զբաղված եք, հորը սարը վետոն ընտիր կսարքեր, Արմենիուզն էլ կտար, Աբրահամ Գասպարյանն էլ կողքից այդպես կասմունքեր, հավասիկ ձեզ ենք ներկա, չէ, լավ արևել այրեն, հավասիկ ձեզ ենք ներկայացնում, մե հրաշք, մե ուրախություն, մե roadmap, հայերեն ասած ճանապարհաքարտեզ Ինչպես սատկած էշ Նիկոլին այսպես հանենք ցեխից որովհետև Հայաստանա գրած է սեշի վրա հետո Հայաստանի բանը ասած վրիշ ջինջենք այդ նադպիսը հա էշի տանենք ցենք ռազմական տրիբունալ Հայաստանն էլ սիրուն փաղակ շենք բանեսյանեյան պահենք ծլի ծաղկի զորանա լինի ինքնիշխան սիրուն երկիր ու բոլորս ապրենք happily ever after in our country այդտեղ պրոբլեմ չպետք է լինի չէ Նենց որ բոլորս զարդնիր լավ վիճակում, վաղը դրան մամազը պապազայի աննասուները հել այդ բունկերից աննասուները ռադդ քաշի գնա, էլ չի բեյնը տվիրանցար, 5 միլիարդի պատմությունը սաղս գիտենք, նենց որ մի տենց կոմպլեքսների մեջ բան մի ինգի առանձնապես, կյանք ուրեմն մենք չենք ուզում,
Չավուշօղլու բանը տենց բան գան տորտի պես երկիրը կիսեն, ոնց ասեմ, եթե ձեզ շուրա շքան փող է քեզ պետք է տենց երջանիկ լինելու համար կյանք, Արսինե Խանջյան Ծյոծյան լիքը փող ունի կյանք, Արմեն Սարգսյան Դյադյան լիքը փող ունի, Անդե LA-ում այդ որ այդ կարտոլներին բան ֆինանսավորում են, դրանք вообще լիքը փող ունեն, իսկ քորան ասում են вообще փող ունի։ Ոնց է լինի ես նրանց սաղին, որ սենց թափ տանք, սենց շուր տանք ծառից կախեն, ոնց որ ժամանակին թուրքը Դանիել Վարուժանին տենց ծառից կախել, իրա մաշկը կլպել է։ Մենք տենց բաներ չենք անի, որտեղ մենք թուրք չենք, բայց մենք սենց թափ կտանք, հեչիպես գոնե տենց 1.5 միլիարդ կթափի, ինձ թվում է այդքան հերիք է քեզ ու խուճուճի համար։ Գնանք ձեր պապու արտաքնոցային կոմպլեքսներից մի քիչ տենց փորձեք, չգիտեմ ինչ անել։ Չնայած ես չես, քեզ սուտած երազանք եմ պատմում, մեկը տրիբունալով նստելու ես, okay? Չեմ կարող ես այնց բաներ խոստանամ, ու նաև այդ որ ընդդիմությունից ղեկավարներ կան, որ ասում են, պարոն Վանեցյան, որ ասում են բանը անձամբ երաշխիք եմ տալիս քո անվտանգության միջանցքին։ Նիկոլը ձեր անձին չի պատկանում, ինքը national national-ն է դստա, ինքը մեր սաղի Նիկոլ, ինքը մեր վարչապետ Նիկոլն է։ Մենք այտենց երաշխիք չենք տալիս։ Պետք չէ, էլի տենց։ Մեզ պետք է ռազմական տրիբունալ։ Ու սա իրաց չափաբաժնով, ով ինչքանով որ պաշտպանել է Նիկոլին այս կոմենքում։ Սիրուն էլի, թողեք մենք ունենանք մեր democracy and human rights Ալաղմենիեն։ Մենք կարանք այդ իրականացնենք։ Մի տենց բաներ խոստացեք, էլի։ Ոնց որ կասեր դասականը սիրուն բան չես անում։ Մի արեք այտենց ոչ սիրուն բաներ։ Որտեվ դուշմանը պետքա տեսնի մենք ոնց ենք պատժում մեր ներսիս տահակին, որտեվ դուշմանը տեսել այն թիվ 1 տահակին ոչ չենք պատժում։ Ու 30 տարի կերել է մեր արյունը, ու մեզ պարակտել է, ու մենք ատում ենք իրար, ու մենք մոռանում ենք մեր մայր հայրենիքը, մեր երգիրը։ Եկեք չմոռանանք, էլի մեր երգիրը։ Եթե նույնիսկ դրա գինը ձեզնից ոմանց ինչ որ ժամանակով մոռանալն է, տվեք այդ գինը։ Մենք շատ երախտապարտ կլինենք դրա համար։ Այսքանը տանը մեր Ֆրեդուչինոին տանեմ քայլացնելու, ես ձեզ շատ շնորհակալ եմ, որ միացաք, մաղթում եմ սիրուն լավ գիշեր, իսկ վաղը լավ լուրեր, ոչ թե մի շաբաթ դրա մաման արա հելը տուց գնա ռադդ կաշի։ Աչիկներ բարի գիշեր։